Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը առաջին ընթերցմամբ քննարկել է իրավաբանական անձանց պետական գրանցման, դրանց առանձնացված ստորաբաժանումների, հիմնարկների եւ անհատ ձեռնարկատերերի պետական հաշվառման եւ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագիծը։ Ըստ արդարադատության փոխնախարար Արմենուհի Հարությունյանի, նախագծի ընդունումն անհրաժեշտություն է, որը կնպաստի Հայաստանում գործարարությամբ զբաղվելու դեպքում գրանցման եւ հաշվառման գործընթացն առավել հեշտ ու հասանելի դարձնելուն։ Իրավաբանական անձանց պետական գրանցման եւ իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների, հիմնարկների եւ անհատ ձեռնարկատերերի պետական հաշվառման մասին գործող օրենքով սահմանված են իրավաբանական անձանց պետական գրանցման պետական միասնական գրանցամանձանում գրառվող տեղեկությունների սպառիչ ցանկը։ Գործող կարգավորումներով իրավաբանական անձի լուծարման պետական գրանցման համար ներկայացվում են նաև դատական դեպարտամենտի և հարկադիր կատարումն ապահովող ծառայության տված տեղեկությունները, իրավաբանական անձի մասնակցությամբ հարուցված և չավարտված դատական գործերի և վարույթների բացակայության վերաբերյալ։ Նախագծի ընդունման դեպքում այդպիսի տեղեկանքներ ներկայացնելու պահանջը հանվում է։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանն էլ երկրորդ ընթերցմամբ ներկայացրեց հանրային ծառայության մասին օրենքում եւ այլ օրենքներում առաջարկվող լրացումներն ու փոփոխությունները։ Նոր կարգավորումների ընդունումը պայմանավորված է հանրային պաշտոն զբաղեցնող անձանց եւ հանրային ծառայողների շահերի բախման, պահանջների անհամատեղելիության եւ նվերների ինստիտուտի վերաբերյալ առկա օրենսդրական լուծումների կատարելագործման, նաեւ Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների կատարումն ապահովելու անհրաժեշտությամբ։ Հիմնական փոփոխություններն ուղղված են շահերի բախման հասկացությունը վերանայելու, շահերի բախման իրավիճակի լուծման ուղղված գործիքների, շահերի բախման կարգավորումների դեպքում պատասխանատվության միջոցների շրջանակը հստակեցնելուն, նվերներ ստանալու սահմանափակումները մեկ միասնական իրավական ակտում համախմբելուն, նվերների հասկացությունը վերանայելուն, հաշվառման կառուցակարգերը նախատեսելուն, նվերների հաշվառման ռեեստր ստեղծելուն եւ այլ կառուցակարգերին։ Հիշեցնենք, որ նվերներ ընդունելու սահմանափակումների խախտման դեպքում հանրային պաշտոն զբաղեցնող անձանց եւ հանրային ծառայողների համար սահմանվել է վարչական պատասխանատվություն։ Արփինե Սարգսյանի խոսքով կառավարությունը գրավոր երկու առաջարկ է ներկայացրել. օտարերկրյա պետությունների միջազգային կազմակերպությունների կամ այլ անձանց կողմից հրապարակային կարգով տրվող արարողակարգային նվերներն առաջարկվում է չդարձնել հաշվառման ենթակա։ Առաջարկվում է նաև վերանայել փոխկապակցված անձանց շրջանակը։ Հակակոռուպցիոն ծրագրերի պատասխանատուի գործառույթն առաջարկվում է ամեն կառույցում կոնկրետ պաշտոն զբաղեցնող անձի պաշտոնի անձնագրում նախատեսել եւ ունենալ առավել համակարգային մոտեցում։ Նախաձեռնություններն արժանացել են հանձնաժողովի դրական եզրակացությանը։ Նարնե Ղուկասյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։